Հիմա այստեղ հարց առաջանում, ինչի միջորս թե Բաքվում եւ թե Փաշինյանի այս իշխանությունները չեն պատասխանում Վլադիմիր Պուտինի առաջարկներին դելիմիտացիա իրականացնել հենց այդ քարտեզներով։ Մի քանի գյուղեր, որոնք հայտնվում են վերադառնում են Չակերտցյան Ադրբեջանի կազմը, իրանք այո դառնալու են այդ դանդաղ աշխատող մի ռումբ, որ իրանք անչուր ժամանակ կարող է տաշտավուշը ներսից պայթեցնել։ Նիկոլ Փաշինյանը իր կարիերան քաղաքական դաշտում, երբ որ սկսել է, ինքը միշտ գնացել է այն ուղություններով, որտեղ կա իր անձնական եւ ֆինանսական շահը։ Մեմ քաղաքական էլիտան փաստացի հիվանդ է, ոչ միայն հիվանդ է, ինքը հենց ինքն այս ավադրությամբ ժողովրդին հասցրել այս վիճակի, որտեղ մենք ունայում ենք քաղաքական դաշտը, մենք չենք հասկանում ինքը ում կողմից է, որ քաղաքական բևեռի կողմից է, աշխարհաքաղաքական, այսինքն մեկ տեսնում ես մի քանի կուսակցություն վազում են Մոսկվա, մեկ տեսնում ես նույն կուսակցությունը վազում են Փարիզ, մեկ տեսնում ես չկա ինչ-որ մի հստակ ծրագիր։ Ոչ միայն կոնսերվատորիան, նորից եմ շեշտում, բոլոր բուհերին ա վերաբերում։ Այնայեք, հիմա հետո չասեն տերերք չենք, բոլոր բուհերին ա վերաբերում, որ հետո ասենք ԵՊՀ-ի ուսանողը, որ մի օր գա ու իմանա, որ իր բուհը փակում են, ինքը չէ, վայ, մենք տերերք չենք։